Բարև ձեզ, հարգելի հեռուստատեսողներ, եթերում հարցազրույցն է, հարցազրույցի տաղավարում այսօր մենք հյուրընկալել ենք Բարգավաճ Հայաստան կուսակցությունից պատգամավորության թեկնածու Արման Աբովյանին։ Բարև ձեզ, պարոն Աբովյան, շնորհակալություն հյուրընկալվելու համար։ Նախընտրական քարոզարշավը մեկնարկել է պաշտոնական արդեն և ընդանում է բավականին բարդ իրավիճակում Հայաստանի համար։ Բարգավաճ Հայաստան կուսակցության ծրագրային շեշտադրումները ինչի վրա են, հա, Հայաստանի այս իրավիճակը հաշվի առնելով։ Ինչն է ավելի շատ շեշտադրելու՝ անվտանգություն, տնտեսություն, չգիտեմ, արտաքին քաղաքականություն, որն է լինելու ձեր երակայությունը այս քարոզարշավի ընթացքում։ Շնորհակալություն հարցի համար։ Ըստ էության, տեսեք, գերակայություն, այնինչ դուք թվարկեցիք, անվտանգություն, տնտեսություն, հա, արտաքին հարաբերություններ, իրենք այնքան իրար հետ կապակցված են, որ շատ դժվար է ասել, թե որն է գերակա։ Սակայն դրա հետ մեկտեղ պետք է նշենք շատ կարևոր մի բան, որ առաջնայինը դա բնավ չի նշանակում, որ մնացածը երկրորդական են, բայց առաջնայինը դա իհարկե անվտանգության խնդիրն է, անվտանգության խնդիրը, որովհետև արի ուտես, ինչպես պարզվեց, տարիներ, այս վերջի տարիների ընթացքում անվտանգային համակարգը, որը քիչ թե շատ աշխատում էր, որը ձևավորվել էր, որը ուներ մի քանի կոմպոնենտ, ներքին, արտաքին, հա, ինքը ինչքան ուժ ունեն, սենց քայքայում էին, խոսքի իշխանությունների մասին է։ Եվ այսօր մենք խնդիր ունենք ոչ թե նույնիսկ նոր անվտանգային համակարգ կառուցելու, այլ գոնե նվազագույնը մի քիչ վերականգնել և հետո դրա վրա փորձել ինչ-որ մի անվտանգային համակարգ կառուցել։ Իհարկե, եթե խոսում ենք անվտանգության մասին, անվտանգային համակարգը ունի մի քանի կոմպոնենտ, ես ինչպես նշեցի, ներքին և արտաքին, և առհասարակ երեք տիպի անվտանգային համակարգեր գոյություն ունեն աշխարհում, դա լիովին ինքնաբավ, միքսված, երբ որ համքո անվտանգային համակարգն է աշխատում, համ դու ներգրաված ես այս կամ այն անվտանգային համակարգերի մեջ, և երբ որ ընդհանրապես անվտանգությունը վստահված է, հա, ինչ-որ մի արտաքին, հա, խաղացողի կամ ուժի։ Մենք առաջարկում ենք ամենատարածված աշխարհում և ամենաիրեն արդարացրած տարբերակը, դա միքսված, ինչ նշանակում դա միքսված, առաջին հերթին արդիականացնելով, զարգացնելով, որակական նոր պարզապես մակարդակի հանելով Հայաստանի Հանրապետության բանակը, խոսքը թե սպառազինությունների մասին է, խոսքը թե անմիջապես այն մարդկանց մասին է, որոնք ներգրաված են բանակաշինության մեջ կամ բանակում են ծառայում, հա, և վերջացրած ընդհանուր կոմպլեքսի հետ աշխատանքների, որը իր մեջ ներառում է ռազմաարդյունաբերությունից սկսած և վերջացրած պրոֆեսիոնալ բանակ։ Դրա հետ մեկտեղ պետք է շատ պարզ և հստակ ասել, որ Հայաստանը ուղղակի պարտավոր է վերականգնի իր հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ։ Մենք ինչ ենք առաջարկում։ Բայց ասում են շատ լավ է Ռուսաստանի հետ հարաբերությունները։ Դե իրենց ասելուն, եթե մենք լսենք, եթե խոսքը գնում է իշխանությունների մասին, ապա եթե դուք նկատել եք, իրենք ինչ ասում են, հակառակն է ստացվում։ Ես խորհուրդ կտա իրենց առհասարակ ոչ մի բան չասեին, որովհետև այնինչ իրենք խոսք էին տալի կամ այնինչ իրենք դեկլարատիվ հայտարարում էին, միշտ հակառակն է ստացվում, միշտ, երբ որ իրենք նոր էին եկել իշխանության և բղավում էին, պատեին իրեր տալի, բա Արցախի հարցը ոնց, մենք Արցախ բան և բոլոր այն, հա, և վերջը մենք ինչ տեսանք, վերջը տեսանք այն, որ այսօր Արցախի 75% օկուպացված է, առավել Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվում են թուրք-ադրբեջանական օկուպացիոն զորքերը, ինչևից է, Ռուսաստանին վերադառնանք, մենք գտնում ենք, որ Հայաստանի Հանրապետության անվտանգության անկյունը քարը, դա հայ-ռուսական հարաբերություններն են, մասնավորապես ռազմական առումով, և այո, անհրաժեշտ է նոր ռազմաքաղաքական, եթե կցանկանաք ռազմադիվանագիտական փաստաթղթի ստորագրում, որը թույլ կտա ավելի արդիական և ավելի ժամանակակից, ինչու ոչ, այդ բոլոր մարտահրավերները, որոնց առջև մենք կանգնած ենք, դիմակայել, բայց այն, որ թարմացնել հին պայմանագիրը, որը միջև հիմա գործում է, այո, բայց ոչ թե թարմացնել, ես կարծում եմ, որ մենք աշխատել ենք պայմանագրի վրա, հենց հանձինս պարոն Ծառուկյանն էր աշխատում, շատ ուշադիր ուսումնասիրել ենք, այնտեղ
այո, դրույթները, որոնք կան, իրենք կարծես թե բավարար են, բայց դրա այդ մեկտեղ մենք ջատագովենք, որ ավելի խորացված փոխհարաբերությունների դուրս գանք Ռուսաստանի հետ եւ ավելի ընդլայնենք մեր բարեկամական, ինչու ոչ եղբայրական, հա, հարաբերությունները։ Ինչ է դա նշանակում? Դա նշանակում է, որ պետք է շրջանակը պարզապես պարտականությունների եւ պարտավորությունների ընդլայնել, ընդվորում, ընդլայնել այն առումով, հաշվի առնելով շատ կարևոր մի փաստ, որ Ռուսաստանի Դաշնությունը գրեթե խոշոր խաղացողներից միակն է, ում իրականում ձեռնտու է ուժեղ եւ անվտանգ Հայաստան, քանզի Ռուսաստանը հասկանում է, որ որքան թուլանում է Հայաստանը, այնքան թուլանում են ռուսական դիրքերը տարածաշրջանում։ Ես տեսեք, հիմա ակնարկ չեմ անում իրականում մեր բազմադարյա ընկերության, մեր բազմադարյա եղբայրության պատմությանը, պարզապես չոր պրագմատիզմ, այսինքն շահերի փոխհամընկման։ Այո, միանշանակ պետք է լինի, միանշանակությունները, միանշանակ, որովհետև Ռուսաստանի Դաշնությունը եւ մենք հասկանում ենք, որ եթե որքան նվազում է Հայաստանի Հանրապետության գործոնը, իսկ հիմա փաստացին գոյություն չունի, հա, տարածաշրջանում, այդքան վտանգները նվազագույնը Ռուսաստանի համար, հա, տարածաշրջանային առումով եւ աշխարհակահայական առումով իրենք ավելանում են։ Դրա այդ մեկտեղ կրկին անգամ կրկնեմ, եկեք ճշմարտությունը խոսենք։ Մեծ պատերազմը Հայաստանի տարածքում չի տեղի ունեցել առայժմ, մի շատ պատճառով, որ Հայաստանի տարածքում ռուսական ռազմական բազա է։ Բայց տեսեք, իշխանությունների կողմից կամ մերձ իշխանական շրջանակների կողմից մայիսի 12-ից հետո Գեղարքունիքի եւ Սյունիքի մարզում տեղի ունեցած ինտերվենցիա բառը օգտագործենք այստեղ, ադրբեջանական ինտերվենցիայից հետո դիմեցին Հապկին եւ դրանից հետո, այսպես իմ նշած շրջանակները քարոշչական, հակակարոշչական ուղղություն էին տանում Ռուսաստանի նկատմամբ, նշելով, որ տեսեք, Ռուսաստանը չպաշտպանեց, Հապկը չպաշտպանեց, այ որտեղ են մեր դաշնակցային հարաբերությունները։ Թույլ տվեք ես սուր որակավորումներ չտամ, սակայն կարող եմ ասել, որ նողկալի փորձեր են գեներացնել հակառուսական տրամադրություններ, ուրեմն շատ պարզ մի իրողություն գոյություն ունի, եթե դու չես պաշտպանում քո սահմանները, ոչ ոք քո տեղը չի պաշտպանի, ու թող ոչ ոք չկարծի, որ մեր հայրենիքի, մեր քաղաքի, մեր ընտանիքների, մեր երեխաների պաշտպանությունը մենք պետք է տանք ինչ-որ մեկ ուրիշին։ Եթե դու չես պաշտպանվում, եթե դու հրաժարվում ես պաշտպանվես այս կամ այն, հա, պատերվակով, ապա ոչ մեկ քո տեղը չի գա, քո երեխու կամ քո ընտանիքի կամ քո հայրենիքի համար կռվի, դա բացառված է։ Իսկ ինչ ենք մենք տեսել, մենք տեսել ենք խաղաղ, ինչ-որ սենց խաղաղությունով լի կոչեր, որ Հայաստանը չի ուզում պատերազմ եւ պետք է այս հարցը լուծել դիվանագիտական առումով։ Աբսուրդ, հասկանում եք, շատ պարզ եւ հստակ որակավորում։ Ինչ վերաբերում է Հապկին, ապա կներեք, իսկ ինչ հոդվածով էին դիմել Հապկին, սկսենք դրանից։ Կոնսուլտացիան։ Դե հենա թող գնան կոնսուլտացիան։ Հիշեցնեմ նաեւ, որ օրեր անց Հապկը անցկացնում է Հայաստանի Հանրապետության տարածքում խոշորագույն ռազմական զորավարժությունները, որտեղ ներգրաված է լինելու ցանր տեխնիկա, զինծառայողներ եւ այլն եւ այլն եւ այլն, պարզ է, որ Ռուսաստանն անում։ Այստեղ խնդիրը, գիտեք ինչու՞ն է, ոչ թե ռուսամետություն կամ ոչ դրա մեջ չի խնդիրը, առհասարակ, հա, խնդիրը շատ պրագմատիկ, պարզ գաղափարի մեջ է, որ մենք գտնվում ենք այն տարածաշրջանում եւ այն շրջապատի ներքո, որը մեզ ուղղակի այլ ընտրանք չի թողում, քան շատ ստապ գնահատել իրավիճակը, իսկ իրավիճակի ստապ գնահատական ասում եմ միայն մի բան՝ Ռուսաստանի Դաշնության հետ խորացնել որքան հնարավոր է հարաբերությունները։ Պարոն Աբովյան, ցամանային միջադեպի հետ կապված պատերազմի մասին նշեցիք, որը կարմիր թելով անցնում է, այն նշում են, որ տեսեք, եթե մենք պաշտպանվենք, ադրբեջանցիներին այսպես դուրս հրավիրենք Հայաստանի տարածքից, կլինի պատերազմ։ Եվ դուք պատերազմ եք ուզում, նման հարցադրումներ են հնչում, հա, այսինքն եւս մեկ անգամ երկիրը ներքաշել պատերազմի մեջ, մյուս քարոշչական կոդը այն է, որ այ Հապկը թույլ չի տալիս, որ մենք պաշտպանվենք, նման բաներ լսած կլինեք հավանաբար։ Այո, երկուսն էլ այնքան զավեշտալի են, որ գիտեք, շատ դժվար է մեկնաբանել ակնհայտ աբսուրդը։ Չեմ ուզում հիմարություն բառը օգտագործել, հա, կոպիտ կհնչի, տեսեք, որ ասում են, եկել է, դուք ուզում եք նոր պատերազմ, նույն հաջողություն կարան ասել միջև Երևան, ու դուք էլ կանգնեք ասեք, վայ, մենք պատերազմ չենք ուզում, մտնեն տներում մորթ են, հա, տեսականորեն։ Դա ի՞նչ է նշանակում, օկուպանտը մտել է քո տարածք,
Այստեղ ոչ ոք բնավ միայն վերջին հիմար մարդը կցանկանա պատերազմ, բայց առավել եւս հիմար մարդ առանց պատերազմ կհանձնի իր հայրենիքը։ Այո, մենք հասկանում ենք ինչ են անում ադրբեջանցիները։ Այո, մենք հասկանում ենք, որ սա մեծ թուրքական պրոյեկտի շրջանակներում է։ Այո, մենք հասկանում ենք, որ բսկտում են։ Այդ ամեն ինչ հասկանում ենք, բայց դրա հետ մեկտեղ կներեք շատ կարևոր մի օրինակ, ես երբեք չեմ լսել այն գոնե կոշտ եւ ինչ որ մի կոշտ որակավորում դեպի ադրբեջանցի եւ թուրք, բայց գրեթե ամեն օր լսում եմ լկտիաբարի կոշտ որակավորումներ հայկական քաղաքական դաշտում։ Եվ այստեղ հարց է ծագում, ով է մեր թշնամին։ Եթե իրենք իշխանությունները չեն տեսնում թշնամի որպես թուրք-ադրբեջանց, թույլն են տենց էլ ասեն։ Ներհասարակական համերաշխությունը խաթարված է։ Ես եմ նշում, շատերն են նշում, հա։ Ինչն է խաթարվելու պատճառը։ Ինչու մենք հասարակության նման պատերազմ տեսնելուց հետո հասարակության մեջ կա նման բզկտվածություն։ Երևի կուսակցությունների թիվը, ովքեր մասնակցում են այս ընտրություններին, դրա վառ օրինակներից մեծ ցուցիչներից մեկն է։ Ես չեմ կարծում, որ կուսակցությունների քանակը կապ ունի այն ատելության հետ, որը սերմանում են, ցավոք ատելությունը եղել է կա եւ մինչ այսօրս մնում է իշխանությունների միակ գործիքը, որով իրանք փորձում են այս կամ այլ կերպ երկիրը թե կառավարեն, թե կրկին գան իշխանության։ Ես հիմա չեմ հիշեցնի, թե ով էր առհասարակ, հա, որ քաղաքական գործիչներն էին այսօրվա իշխանության մեջ արցախցիներին վերջի բարերով անդրադառնում։ Հասկանում եք, այն գլխից էլ, եթե նկատել եք, իշխանությունը վարում է եւ վարում է շատ կարեւոր մի նյուանս, ենք մենք հիմա քննարկում, դա բսկտել եւ կիսել հասարակությունը, սևեր սպիտակներ, նախկիններ, նորեր, չգիտեմ, Ղարաբաղցիներ, հայաստանցիներ, հիմա արդեն սյունեցիներ, երևանցիներ կամ վարդենիսցիներ եւ երևանցիներ, հա, եւ ասես մի փիլիսոփայական արտահայտություն կա, կիսիր, որ տիրես, հա, հիմա իրեն կիսում են, որ տիրեն, ինչպես իրեն կիսում էին այն ժամանակ, սա լոկ քննադատություն չի, սա այն իրողությունն է, որի մեջ մենք ապրում ենք, դա վերաբերվում է թե մեր ներքին, թե արտաքին, հələ զգացեք, նույնիսկ սփյուրքն են կիսում, ճիշտ սփյուրքահայ, սխալ սփյուրքահայ, չգիտեմ, տարբեր ով ու մահարում բան, եւ կարող եմ ասել մի բան, որ այդ ծրագիրը կիսելու ինքը լրիվ պարկում է թուրք-ադրբեջանական հակահայկական թե հերետորաբանության մեջ, թե երկարաժամկետ առումով իրենց գաղափարախոսության դելա։ Ամիջական կապ եք տեսնում։ Միանշանակ։ Բայց տեսեք, էլի ես մեջ բերեմ, հա, որպես օպոնենտ, Փաշինյանը նշում էր, որ Հայաստանում կան ադրբեջանական ազդեցության գործակալներ։ Թող ձերբակալի։ Վերջ։ Նշելով չի, խոսալով չի, թող ձերբակալի։ Առհասարակ գիտեք, մենք ապնում ենք մի հետաքրքիր ժամանակաշրջանում, երբ իշխանությունը իրեն չխնայելով փորձում է ապացուցել տեսականորեն, որ մածունը սև է, եւ ամենօրյա ռեժիմով, եւ այն հնարքները, որոնք իրենք կիրառում են, որ ապացուցեն, որ մածունը սև է, այսինքն այն գործողությունները, որոնք իրենք կատարել են, իրենք մի կողմից իրենք ինչպես պնդում են մեղավոր չեն, ամբողջ աշխարհը մեղավոր է, բացի իրանցից, բայց արի ուտես, որ իրանք են իշխանությունը, հա, երբ որ հարց ես տալիս, ասում են ժայնանալ, փրփրել։ Դրա այդ մեկտեղը շատ զարմանալի է, որ մենք արդեն այնքան ենք սովորել այդ աբսուրդին, որ գրեթե չենք էլ զարմանում։ Դե հիմա ասում են մածունը սևա, ով գիտի, մեկ էլ տեսա մածունը սևա, կան նաև այդպիսի մարդիկ, հա, որոնց ես բնավ չեմ մեղադրում ոչ մի դեպքում, ամեն մարդ իրավունք ունի իր կարծիքի, բայց այդ մածունը սև ինքը չպտի բերի համատարած ապելության, որը մենք այսօր ունենք։ Կներեք, իրականում մենք կանգնած ենք քաղաքացիական պատերազմի եզրին։ Իրականում նման վտանգ տեսնում եք։ Միանշանակ։ Այսինքն բախումներ, լարվածություն։ Ես չեմ ուզում հիմա մանրամասնել, բայց տեսեք, պատերազմնելը չէ լինում տաք եւ սառը, հա, ձևաչափերով, այո, այսօր Հայաստանում սառը քաղաքացիական պատերազմ է տիրում։ Եվ այն զուգահեռները, որը մենք անցկացնում ենք, մենք առաջինը չենք, վերջինը չենք պատմության մեջ, հա, համաշխարհային։ Խնդրեմ, թող ուսումնասիրեն պատմությունը ու տեսնեն, թե ինչի է դա բերում։
այդ թափանիվը մյուս քաղաքական ուժերի ներգրավվածությամբ հնարավոր է կանգնեցնել, հա, այդ ռետորաբանությունը, վերաբերմունքը, այսօր բազմաթիվ քաղաքական գործիչներ, նույնիսկ նախագահ Արմեն Սարգսյանը, հա, հանդես են եկել հանդուրժողականության կոչով միմյանց հարգելու եւ այլն։ Կարոզարշավի առաջի օրն է, ես տարբեր այսպես ելույթներ լսեցի, չհուսադրեց կոնկրետին, բայց մյուս քաղաքական ուժերի հետ կապված հնարավոր է կանգնեցնել այդ ատելությունը միմյանց նկատմամբ, չգիտեմ, սև PR ասվածը, ասում են կոմպրոմատների քարոզարշավ է լինելու սա։ Չէ, արդեն կա այդ քարոզարշավը, որում կոմպրոմատների հալալ կեսը հորինված ինչ որ շինցու բաներ են։ Գիտեք, ինձ միշտ զարմացնում է այն անհարգանքը, որը իշխանությունը ցուցաբերում է դեպի Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Ինչու՞ն է դա արտահայտվում։ Դա լոգ բարերը չեն, վայ խոնարհվեմ ձեր դեմ, բան, ձեր ձեռը պաչեմ, չգիտեք, պետք է դրեք մի կողմ։ Դա շոու է, դա այն անտուրաժն է, որը պետք է լինի։ Այլ անհարգանքը նրանումն է, որ այնքան մարդկանց չեն հարգում, որ բացահայտ ստելով բացահայտ նայում են երեսին մարդկանց ու ստում են։ Ինչ վերաբերում է հանդուր իմիջալոս, դա նաև պատճառներից մեկն է, որ այդ համերաշխությունը չկա։ Ես մեջբերեմ Գագիկ Ծառուկյանի խոսքերը, որը ամեն առիթով ընդգծում է շատ կարևոր մի բա, որ մեր փրկությունը մեր միասնությունն է, ինչի հետ բոլորն էլ համաձայն են, բայց դրա հետ մեկտեղ մենք պետք է հասկանանք, որ միգուցե կան ուժեր, որոնք պարզապես ձեռնտու չի այդ միասնությունը, որոնք հենց այդ տարանջատման ներքո են իրենց լավ զգում, կոպիտ ասած։ Գանք տնտեսությանը, հա, որը անվտանգային համակարգի եւս մեկ կոմպոնենտներից մեկն է, այսպեսի գնահատական է հնչում հիմա Հայաստանի տնտեսության հետ կապված, որ դրախտ է ներդրողների համար, տնտեսությունը աճում է, նույնիսկ Էկոնոմիկայի նախարարը խոսք է տվել, եթե երկնիշ տնտեսական աշխգրանցի հրաժարական տա։ Դուք զգում եք այդ դրախտը, դուք զգում եք այդ բարգավաճումը, ներդրումների հորդանքը։ Ես օգտագործում եմ իրենց բառապաշարը այս դեպքում։ Ամենայն հարգանքով կարծում եմ, մեր հերոստատիտողը արդեն տվեց իր գնահատականը հերոստացույցի այն կողմը, հա, այն բոլոր վարթագույն երազանքներին, որոնք, հա, օրեցօր, ամենօր հերոստացույցից կամ սոցցանցերից թափում են մարդկանց վրա։ Շատ կարևոր մի բա, ըստ երևույթի կառավարության իշխանությունը ապրում են ինչ-որ զուգահեռ Հայաստանում, ինչ-որ միտեղ ուրիշ միան, ինչ-որ Հայաստան կա, որտեղ ըստ իրենց ներդրումներ են, երկնիշ թվեր են եւ այլն եւ այլն եւ այլն, բայց մենք ապրում ենք իրական Հայաստանում եւ տեսնում ենք, որ այդ մարդիկ պարզապես նու լավագույն դեպքում չեն adekvat գնահատում իրավիճակը եւ չեն հասկանում ինչ են խոսում։ Կամ ապրում են զուգահեռ Հայաստանում։ Ինչ վերաբերում է մեր ծրագրային դրույթներին կապված տնտեսության հետ, ապա այո, շատ լայնածավալ է, դա սկսած գյուղատնտեսության վերականգնումից, որտեղ այո, գյուղատնտեսությունը ոչնչացված է, խեղճ ու կրակ մարդիկ ստիպված են այսօր, գիտեք, չգիտեմ ինչ հնարքների գնան, որ իրենց աճացրած պատող բանջարեղենը ինչ որ մի կերպ իր, բայց ջերմոսների մեծ ծավալների մասին են խոսում, վարելահողերի մշակման մասին են խոսում, ռոկման մասին են խոսում, ըստ երևույթի դա զուգահեռ Հայաստանում է, որովհետև կոչ եմ անում խոսացողները միած գնան պատտվեն գյուղերը, ոչ թե այն գյուղերը, որտեղ նախապատրաստական աշխատանքներ իրենց այդ աշխատողները կանեն, տեղում ինչ որ մի բան կկազմակերպեն, իրականում գնան պատտվեն։ Գյուղատնտեսությունը իրականում ծանրագույն իրավիճակում է, մենք ինչ ենք ասում, ասում ենք, եթե գյուղատնտեսությունը, ոչ թե եթե, այլ գյուղատնտեսությունը կարևորագույն ոլորտն է տնտեսության, եթե գյուղը գյուղացին կոպիտ ասած չաշխատեց, քաղաքը սովից մեռնելու է, երկիրը պարզապես տապալվելու է, գյուղացին է պահող երկիրը, հիմա յուրաքանչյուր գյուղական համայնք, մտեք մի հատ հարցրեք, ով ինչքան վարկ ունի եւ ինչ պայմաններով են այդ վարկը տրվել, մի հատ գյուղացիներին հարցրեք, սուբսիդիա իրանք ստացել են, ես վերջի ժամանակահատվածում սերմ ստացել են պետությունից, հարցրեք, պարզապես հարցրեք, կամ իրենց ապրանքի ռեալիզացիան ինչով է, ոնց է լինում, պետությունը ինչ-որ ձև խրախուսում է, շուկաներ է հայթայթում, կամ կարող է գնման կետեր է դրել, մենք տեղյակ չենք, իրանք են տեղյակ, հնարավոր է, իրանք չգիտեմ, խնդիրը նրանումն է, որ եթե դու
դիտարկում ես որպես գերակայող, հա, ոլորտ, ապա նույն նվազագույնը պետք է լինի նախարարությունը, այո, առաջինը պետք է գյուղ նախարարությունը վերականգնվի, այո, պետք է առանձին գյուղատան տեսությանը նվիրված բանկ լինի, որը ոչ թե վարկեր կտա, այլ նվազագույնը կսուբսիդավորի եւ այդ ֆինանսատնտեսական հարաբերությունները կկարգավորի։ Սահուն անցանք, գիտեք, շատ կարեւոր մի պահին, որ խոսացինք պարտքերի մասին, Հայաստանում ամեն ընտանիքում 2-3 հոգի վարկառու են միջինը։ Սարսափելի է։ Սարսափելի, ամբողջ Հայաստանը 2 միլիոն հոգի մարդ գերի են բանկերի մոտ։ 2 դա աբսուրդ է։ Հիմա հարց, եթե այդ գումարը կար վարկեր տալու, ինչի՞ այդ գումարը չդրվեց տնտեսության մեջ։ 1, երկրորդը մարդկանց վրայից վերջինը քերելով չի։ Եվ հենց այդ պատճառով մենք պնդում ենք, որ միջև չլինի վարկային համաներում միջև 3 միլիոն դրամ, տնտեսական շարժ չլինի, միջև մարդկանց պարտքերից չազատես, իսկ մարդիկ մեղ չունեն։ Բայց արեցին, չէ՞, 18 թվականին։ Չարեցին, հենց այդա որ չարեցին։ Բայց ասում են արել։ Ինչ որ դե իրանք շատ բան էլի եմ ասում, եթե մենք իրանց ասացին, լսենք, ուրեմն հիմա Հայաստանը միջև Վանալիչներ, հա, Ստամբուլն էլ արդեն գրավել էին իրանք, եթե իրանց լսենք, իրանց ասելով չի։ Եթե դու հատվածային ինչ որ քայլեր ես անում հատվածային, հա, դա ոնց որ պատկերացրեք, օրգանիզմը հիվանդա հրաբուխ, հա, եւ դու բուժում ես ձեռքը, միայն ձեռքն ես բուժում, կամ ոտքը, կամ աստված ոչանի մեկը կաթված է ստացել, իսկ իրեն բուժում են ռադիկուլիտից, իմաստ չկա, եւ այո, պետք է լինի համատարած համաներում վարկային, որովհետև միայն դա է այն սկիզբը, որը թույլ կտա քաղաքացուն ձերբ ազատվել նվազագույն այդ պարտքի բերից։ Մարդիկ առանց իրիկուն մտածում են, որտեղից 2 կոպեկ փող չանեն, տանեն բանկին մուծեն։ Նաև նշում եմ բանկային այդ դեպքում բանկային համակարգի կազմակերպման կամ բանկային համակարգը վատ վիճակի մեջ դնելու մասին։ Գիտեք, թե ոչինչ, թե բանկային համակարգը մի քիչ վատ վիճակի մեջ ընկնի, քան Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Ի վերջո Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ իշխանությունները ոչ թե պետք է մտածեն բանկային համակարգի լավ կամ վատ լինելու, այլ այս քաղաքացիների լավ կամ վատ լինելուն։ Պարոն Աբովյան, դուք նաեւ գյուղերի մասին նշեցիք, հա, որ վատ վիճակում են, վերջերս սոց հարցումներ էր հրապարակվել, նաեւ տարբեր մարտիկ են նշում, որ գործող իշխանությունների վարկանիշը համեմատաբար բարձր է միայն գյուղերում։ Դա ինչով է բացատրվում, կամ ես ճիշտ ասած ինչ կարծիք ունեք։ Ճիշտ ասած շատ թերահավատորեն եմ վերաբերվում վարկանիշային վերջին հարցումներին կամ բոլոր այդ գործընթացներին, որովհետև ցավով պետք է նշեմ, Հայաստանում գրեթե չկա անաչառ, հա, ինչ որ վարկանիշային ինստիտուտ, չէ, ես ոչ մեկին չեմ մատնանշում, աստված ոչանի, ես անույնիսկ անունները չեմ տալիս, բայց առհասարակ գիտեք, թե նախորդ ընտրությունների փորձը, թե հիմա ցույց է տալիս, որ բոլոր այդ վարկանիշային, հա, հաշվարկները իրենք օդը են ցնդում, երբ որ գալիս է անմիջապես ընտրության օրը։ Չգիտեմ, գիտեք, ես բացասական առումով չեմ դատապարտում ոչ մեկին, խոսքը մեր քաղաքացիների մասին է, մեր բնակիչների մասին է, ամեն մարդ իզորույ է հավատալ նրան, ինչ ինքը ուզում է։ Պարտապես կոչ եմ անում բոլորին ձեռք ազատվել շինցու գլխի մեջ նստած այդ սուտ գաղափարներից, չգիտեմ, խոստումներից, ամեն ինչից պարտապես դուրս գալ իրաբակ եւ մի հատ նայել իրավիճակը ոնց է, մի հատ տեսնել, թե ինքը ինչ պարտքեր ունի, մի հատ հասկանալ ինքը ինչ է աշխատանքը կորցրել, ինչի համար համատարած թանգացում է, ինչի համար երկիրը փաստացի ազգային խայտառակությանը հասցրած, բսկտած, մասնատած երկիրը, իշխանությունը կանգնում ասում, դե տենց է, մենք մեղ չունենք, զատո դու հպարտ ես քաղաքացի, քաղաքացի հպարտությունը տարան քցին թուրքի բերանը։ Եվ եզրափակենք զրույցը այսպիսի մի հարցով. ինչու քաղաքացիները պետք է ընտրեն Բարգավաճ Հայաստան կուսակցությանը։ Շատ պարզ պատճառով, որովհետև Բարգավաճ Հայաստան կուսակցությունը հնչեցնում է ոչ միայն խնդիրը, այլ նաև մենք հնչեցնում ենք եւ հետամուտ ենք խնդրի լուծմանը։ Մենք գիտենք եղանակները, թե ինչպես պետք է այս խնդիրները լուծվի, եւ ի վերջո մենք աչա կենտրոն ազգային հիմունքների վրա հիմնված կուսակցություն ենք
Եվ մենք շատ լավ հասկանում ենք, ինչ է սպասում Հայաստանին, եւ ասեմ ավելին, ավելի լավ հասկանում ենք, թե ոնց այդ սպասելիքները լինեն միայն դրական եւ լինեն միայն ի բարգավաճում, թե մեր ժողովրդի, թե մեր պետության։ Շնորհակալություն պարոն Աբովյան հյուրընկալվելու համար։ Հարգելի հեռուստատեսողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել էինք Բարգավաճ Հայաստան կուսակցությունից պատգամավորության թեկնածու Արման Աբովյանին։ Կհանդիպենք։